Պետրոս, մի հատ խոսք կա, ասում են էշի վրա փալան չի գալի, քո վրա էլ Ռուբեն։ Անցած անգամ են Ռուբեն Ռուբինյանին տես քանի անգամ բերիր խայտառակարիր, հիմա էլ ֆռացել ես Ռուբեն Բաբայան ես բերել։ Լսի, էսի տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավարը, այսինքն մեր ժամանակների Կարաբաս Բարաբասը։ Կարող է հանկարծ դու էլ ասես, որ դու էլ ոչ թե Պետրոսն ես, այլ Պապա Կարլոն։ Լսի, այս մարդուն իր կենդանության օրոք մի հատ արձանի վրա որպես երրորդական կերպար պատկերել են ու դրա խաթր բերեք գցել եք այսպես մեջտեղ խայտառակ եք անում, առավոտից իրիկուն սարքել եք հմեկի աշխատող, էլ հմեկում հաղորդում չի մնացել, որ սա չմազ, այն բարի գիշեր երեխաներն է չկա, որ գարը նենց ասենք են ագրավի, մագրավի կերպարներով հանդես գար երեխեքին ասել բարի գիշեր։ Հիմա ինչ անենք մենք սրան։ Մեղք էլ արա, եկքը մարդ ա։ Բերել եք ամեն անգամ խայտառակ եք անում դուք սրան։ Դարձել ինքը տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար ա, բայց դուք եք սրան սարքել, տիկնիկ խամաճիկ Նիկոլ Փաշինյանի ձեռը բերեք գցել եք հանրային հեռուստաընկերություն։ Դու մեծ մարդ ես, ինչի տա պետք, ինչի տա պետք։ Գնա քո համար թոռներ չունես, երեխա մի բան չունես դու, գնա քո գործով զբաղվել, ինչ ես, դու ինչ գործ ունես, հանրային հարցերով ես զբաղվում, ես իմ հանրային խորհրդի անդամ եմ, մեծ մարդ ես, գնա մինչև սպասի, մինչև տենանք ինչ ալնում, էլի։ Հա, Պետրոս, ինչ անենք, հիմա սկսենք, դե բեր, դե ճիպոտ միպոտ ունես դու, պլետ, մլետ, ինչ կա մոտդ։ Դե բեր սկսենք, այս մարդը դրա սիրահարն ա։ Եկա մարդ պլետ։ Ալենն էլ էր, էլի ասեի ուրիշ։